Եթե ինքը չի այդ խաղիկները, այդ թաղալուի պրոցեսին ներկա չի եղել, ինքը չգիտի այդ թաղալուն ոնց է գոյանում, այդ խաղկապը ոնց է կատարվում, ոնց են իրենից ինչ է ներկայացնում, այդ պոչ-պոչի երգելը ինչ է իրանից ներկայացնում, ասենք երգելով պարելը ինչ է, ինքը ինչ էլ հորինի, մեջը մի ծուռ բան կլինի։ Ես կարող եմ մի քիչ ավելի ծայրահեղական եմ մտածում, բայց իմ կարծիքը սենց է, որ եթե քո ապրելու ձևը չի համապատասխանում ազգային երգերի հետ, ուրեմն պիտի ազգային երգեր չերգես, որովհետև չես կարա երգես դու ուղղակի ազգային երգ։ Շնորհակալություն։ Թե չես պահում ծիսակարգերը, չգիտեմ, նախընտրում ես եվրոպական ու ամերիկյանը, բայց չես պահում հայկական ծիսակարգերը, ոնց ես օրինակ երգելու Ծառս ծաղկեցավ։ Հա։ Հարսանեկան։ Գացեք բերեք։ Հա։ Չէ, ճիշտ ասում, եթե քո ապրելակերպը չի համապատասխանում, նորամուծությունները, հարսանիքի ուզում եք ավանդական հարսանիք, բայց բերում եք այդ բաներ եք, կոնֆետի եք լցնում։ Դրանից չենք խոսացել։ Մի այսօր չենք խոսացել, բայց 9-րդ թողարկումն է այսօր։ Չէ, լավ, չխոսենք, ուրիշ բան, հարսանիքներին հա։ Միշտ անդրադառնում ենք, չէ, հարց ունեինք, մենք տալու էինք, հա, ուղղակի դեռ հիմա չենք պլանում, բայց հարսանիքներ թեկուզ։ Ինչքան օտարամոլություն կա, հիմա բերել անում են։